Հրաչ Նորայրի Խաչատրյան, ապեր, գնդացրորդ։ Ծնվել է 2000 թվականին մայրաքաղաք Երևանում, տան փոքրն էր սպասված որդին։ 2018 թվականից ես եմ ծրագրով ծառայել Ասկերանում, ապա Իվանյանում և Ակնայում, աժանացել է պարգևատրումների։ Պատերազմի առաջին օրվանից եղել է առաջնագծում, իր գնդացրով մեծ կորուստներ պատճառել ոսոպին։ Վերջին զանգնարել է հոկտեմբերի 14-ին, հաջորդ օրը տեղափոխվելով Հադրութի թութակներ տեղամաս։ Զոհվել է Քաջաբար, հոկտեմբերի 16-ին, շուրջ 8 ժամ տևած թեժ մարտի ընթացքում։